Ողջույն բոլորին։ Ես բժիշկ Նիկոլ Ռոսն եմ ու այսօր մենք խոսելու ենք թույլ տեսողության զննման մասին ու թե ինչպես կարող ենք ինտեգրել թույլ տեսողության խնամքը ձեր պրակտիկայում։ Դասախոսության առաջին հատվածում կցանկանայի խոսել հետևյալի մասին. ինչ է թույլ տեսողությունը, ինչ ընդհանուր առանձնահատկություններ ունեն թույլ տեսողություն ունեցող պացիենտներն ամբողջ աշխարհում։ Այնուհետև մենք կանդրադառնանք այդ հիվանդների տարբեր ախտորոշումներին ու ամենակարևորը մենք կխոսենք այն մասին, թե ինչպես ենք մենք վարում թույլ տեսողությունը։ Նաև ցանկանում եմ տեղեկացնել, որ մենք մեկ այլ վեբինար ունենք փետրվարի 22-ին, հենց նույն թույլ տեսողության սարքավորումները կիրառելու մասին, որի ընթացքում այս մասին շատ ավելի մանրամասն կխոսենք։ Այսպիսով, ինչ է թույլ տեսողությունը և ովքեր են թույլ տեսողություն ունեցող մարդիկ։ Նրանք այն պացիենտներն են, ովքեր մշտապես երկու աչքերում ունեն տեսողության խանգարում, ինչը ֆունկցիոնալ սահմանափակումներ է առաջացնում։ Այսպիսով, նրանք այն պացիենտներն են, ովքեր անցել են անհրաժեշտ ողջ բուժումն ու բժշկական միջամտությունները, և նույնիսկ այս ամենից հետո նրանց լավագույն շտկված տեսողությունը դեռ ցածր է ցանկալի արդյունքից՝ 6-6 կամ 20-20։ Շատ ջանքեր են գործադրվել տարբեր տեսանկյուններից տեսողության խանգարումը և թույլ տեսողությունը սահմանելու համար, կախված ավելի լավ տեսնող աչքում տեսողության սրությունից։ Երբեմն տեսողության խանգարումը և թույլ տեսողությունը կարող են սահմանվել նաև որպես տեսադաշտի կորուստ այն պացիենտների դեպքում, ովքեր ունեն ծայրամասային տեսողության կորուստ, բայց ունեն տեսողության լավ սրություն։ Մենք համարում ենք, որ 6-6 ցուցանիշ ունեցող պացիենտները ունեն նորմալ կամ ավելի ճիշտ կատարյալ տեսողություն։ Աշխարհի շատ վայրերում 6-12-ի պարամետրերով տեսողություն ունեցող վարորդներին թույլատրում են վարել առանց սահմանափակումների։ 6-12-ի և 6-60-ի միջակայքի դեպքում մենք համարում ենք, որ պացիենտն ունի տեսողության խանգարում կամ թույլ տեսողություն։ Իսկ 6-60-ի և դրանից հետո արդեն ծանոթանում ենք օրինական կուրություն տերմինի սահմանումներին։ ԱՄՆ-ի և Հյուսիսային Ամերիկայի կամ ԱՀԿ առողջապահության համաշխարհային կազմակերպության սահմանմամբ կուրությունը համարվում է 6-150-ի կամ 20-500-ի։ Այս աղյուսակում տեսնում ենք, թե ինչպես է ԱՀԿ-ն կախված տեսողության սրությունից խմբավորում տեսողության նվազման և թույլ տեսողության կատեգորիաները։ Այստեղ մարդիկ բաժանված են հետևյալ խմբերի՝ չափավոր տեսողություն ունեցող, տեսողության ծանր խանգարում ունեցող, տեսողության խորը անկում ունեցող։ Մարդկանց այս կերպ խմբավորելու պատճառն այն է, որ այս պացիենտները ունեն տեսողության տարբեր կարիքներ և տարբեր ֆունկցիոնալ պահանջներ։ Եվ ահա, այսօր մենք կխոսենք հիմնականում այս ընդգծված պատուհանի մեջ ներառված պացիենտների մասին, ովքեր ունեն չափավոր տեսողությունից մինչև տեսողության բացարձակ կորուստ։ Ահա, այսօրվա իմ զեկույցում մենք կխոսենք ձեր պրակտիկայում այս հիվանդների ներգրավման և վարման մասին։ Շատ տեղերում թույլ տեսողությունը համարվում է բնակչության ծերացման հետևանք։ Հյուսիսային Ամերիկայում, ԱՄՆ-ում, եթե վերցնենք 40 տարեկանից բարձր քաղաքացիների վիճակագրությունը, թույլ տեսողություն ունեն մոտ 2.4 միլիոն մարդ, իսկ տարեկան հանդիպելիությունը ավելի քան 4000 է։ Իհարկե, ակնկալվում է, որ այս թիվը կաճի մինչև 2020 թվականը, ընդամենը 2 տարուց։ Ամբողջ աշխարհում պատկերը մի փոքր այլ է։ Այս հետազոտությունը վերցված է ԱՀԿ-ի մի աշխատությունից։ Եվ ըստ այդ ԱՀԿ-ի աշխատության, նրանք հստակ ցիտում են, որ կատարակտը և ռեֆրակցիայի չշտկվող շեղումը թույլ տեսողության և տեսողության նվազման առաջատար պատճառներն են։ Բայց իրականում, երբ կենտրոնանում ենք թույլ տեսողության սահմանման վրա, խոսքը գնում է տեսողության չճշգրտվող, մենք խոսում ենք շտկված տեսողության սրության մասին, և մենք խոսում ենք և տեսողության այն խանգարման մասին, երբ այն այլևս հնարավոր չէ շտկել։ Այսպիսով ես ռեֆրակցիայի չշտկվող շեղումը և նաև կատարակտը չեմ ներառել ստորև բերված գծապատկերի մեջ։ Այս գծապատկերի վրա տեսնում ենք թույլ տեսողության պատճառները՝ դեղին բծի դիստրոֆիա, գլաուկոմա, դիաբետիկ ռետինոպաթիա, տրախոմա և այլ պատճառներ։ Ինչպես տեսնում եք, ասիական երկրները խմբավորված են կարմիր գույնով, եվրոպական և հյուսիսամերիկյան երկրները կանաչ գույնով, լատինական ամերիկան մանուշակագույնով և աֆրիկան նարնջագույնով։ Բոլոր մնացած երկրներում զարմանալիորեն միգուցե մեզ մոտ կան դեղին բծի դիստրոֆիայի դեպքեր, որոնք հանգեցնում են միջինից ծանր աստիճանի թույլ տեսողության հյուսիսամերիկյան և եվրոպական երկրներում, բայց ընդհանուր առմամբ այս կատեգորիաների մեջ շատ մեծ տատանումներ չկան, ինչպես կարելի էր ենթադրել։
Եթե նայենք ԱՀԿ-ի կուրության սահմանմանը, ապա դրանք այն պացիենտներն են, որոնց լավագույն ճշգրտված սրությունը 2500-ի կամ ավելի ցածր է։ Կրկնում եմ, ես չեմ ներառել ռեֆրակցիայի չճշգրտվող շեղումը և կատարակտը, քանի որ դրանք իսկապես թույլ տեսողության դեպքեր են։ Երբ կենտրոնանալով մնացած պատճառների շուրջ, մենք կրկին տեսնում ենք, որ դեղին բծի դիստրոֆիան լայն տարածություն ունի եվրոպական և հյուսիսամերիկյան երկրներում, բայց նաև զարմանալիորեն Ասիայում և Լատինական Ամերիկայի որոշ մասերում։ Եվ կրկին, չնայած այս ցուցանիշներն ավելի բարձր են, դա ցույց է տալիս, որ ամբողջ աշխարհում մենք բոլորս էլ գործ ունենք նմանատիպ խնդիրների հետ։ Հիմա ուզում եմ պատասխանել և ներկայացնել հաջորդ հարցումը։ Հետևյալ դեպքերից որն է համապատասխանում թույլ տեսողության ծանր աստիճանի խանգարման սահմանմանը։ Տեսողության չճշգրտվող սրությունն է 6-12-ի կամ 20-40-ի, ինչպես ասում ենք այստեղ Հյուսիսային Ամերիկայում ավելի լավ տեսնող աչքում։ Կատարակտի պատճառով աչքի նվազած սրությունն է 6-60-ի կամ 20-200-ի։ Դեղին բծի դիստրոֆիայի պատճառով ավելի լավ տեսնող աչքի սահմանափակ շտկված լավագույն սրությունն է 6-60-ի կամ 20-200-ի։ Թե յուրաքանչյուր աչքում տեսողության չճշգրտվող սրությունն է 6-60-ի։Հրաշալի է, կարծում եմ այս առումով բոլորս նույն կարծիքին ենք։ Ճիշտ պատասխանն է երրորդ տարբերակը։ Այսպիսով ես նորից ուզում եմ հիշեցնել, որ մենք խոսում ենք թույլ տեսողության այն 3 դեպքերի մասին, երբ պացիենտները ունեն տեսողության մշտական նվազում, որը հետագայում հնարավոր չէ շտկել, և ապա մենք դրանք դասակարգում ենք ելնելով ավելի լավ տեսնող աչքի ճշգրտված տեսողության սրությունից։ Հաճախ պացիենտները կարող են ասել առանց ակնոցների ես աջ աչքով օրինական կույր եմ։ Եվ իսկապես, դա չի համապատասխանում թույլ տեսողության այն սահմանմանը, որը մենք քննարկում ենք։ Սա տարածված սխալմունք է։ Եթե դիտարկենք թույլ տեսողության ծառայությունների մատուցումը ամբողջ աշխարհում, այս ուսումնասիրությունը արվել է Ջո Քեյթի և իր թիմի կողմից, ապա կարող ենք տեսնել, որ սպիտակով ծածկված տարածքներում թույլ տեսողության ծառայություններ չեն մատուցվում։ Թույլ նշմարված կետերով նշված տարածքներում սահմանափակ թվով ծառայություններ են մատուցվում, թեք նշված տարածքներում բնակչության 10%-ից քիչ թվով մարդկանց է մատուցվում ծառայությունը։ Խաչաձև պատկերված տարածքում բնակչության 11%-ից 50%-ը կարող է օգտվել թույլ տեսողության ծառայությունից։ Սա իհարկե վերաբերում է ԱՄՆ-ին նույնպես։ Իհարկե, մեր նպատակն է, որ թույլ տեսողության ավելի շատ թվով ծառայություններ հասանելի լինեն հանրությանը։ Սա շատ կարևոր առաջնահերթություն է։ Այս մասում կարող եք տեսնել ավելի շատ մուգ գույնով նշված տարածքներ։ Ներառյալ Կանադան, իմ հայրենիքը, այստեղ 50% և ավելի բնակչություն կարող են օգտվել թույլ տեսողության ծառայություններից, և մեկ այդպիսի երկիր կա Եվրոպայում։ Եթե դիտարկենք, թե ովքեր են մատուցում թույլ տեսողության ծառայությունները, ապա իհարկե այդ ծառայությունները մատուցողների մի մեծ ընտրանք կա։ Ոմանք ինձ նման օպտոմետրիստներ են, այլոք կարող են լինել կրթական ոլորտից, ակնաբուժության ոլորտից, կարող են լինել վերականգնողական ուսուցիչներ և այլն։ Բայց նույնիսկ ներառելով բոլոր այս ծառայությունները մատուցողներին, միևնույն է, թույլ տեսողության խնամքը դեռևս ամբողջապես հասանելի չէ, որը կատարյալից դեռ հեռու է։ Եթե դիտարկենք, թե ինչ խոչընդոտների են հանդիպում թույլ տեսողություն ունեցող պացիենտները, ոմանք նշում են մշակութային խոչընդոտները ողջ աշխարհում։ Շատերի համար էլ խոչընդոտ են հանդիսանում այն գումարները, որոնք անհրաժեշտ են պացիենտներին տեսողական սարքեր և տարբեր այլ օժանդակ միջոցներ ձեռք բերելու համար, որոնք անհրաժեշտ են, որպեսզի լուծեն իրենց տեսողական խնդիրները։ Իհարկե, կա տեսակետ, որ այլևս ոչինչ հնարավոր չէ անել, և իհարկե, երբ որևէ վիրաբուժական միջամտություն առաջարկելն անիմաստ է, և հիվանդին հաղորդվում է, որ այլևս ընդհանրապես ոչնչով չեք կարող նրան օգնել, ահա սա է այն խոչընդոտը, որը կարծում եմ, մենք բուժաշխատողներս պետք է օգնենք հաղթահարել։ Գիտեք, որ հեռավոր տեղեր ճանապարհորդելը պացիենտների համար նույնպես հսկայական խոչընդոտ է։ Չէ, որ պացիենտներից շատերը իրենց թույլ տեսողության պատճառով չեն կարողանում ինքնուրույն մեքենա վարել, և նրանք հույս են ունենում, որ ընտանիքի այլ անդամներն իրենց կուղեկցեն ստուգման։ Եթե մենք ուշադրություն դարձնենք մեր թույլ տեսողություն ունեցող պացիենտների հաճախ ներկայացվող գանգատներին, ապա մի ակնարկ կար, որը մենք արել էինք, երբ ես գտնվում էի Վիլմեր Ջոնս Հոփքինսում։ Եվ այդ ակնարկում ուշադրություն էի դարձնում, թե պացիենտները առաջնային ինչ գանգատներ ունեն, երբ այցելում են թույլ տեսողության խորհրդատվության։
Առաջին տեղը զբաղեցնում են ընթերցելու հետ կապված խոչընդոտները։ Որոշ դեպքերում միգուցե ոչ միայն ընթերցանությունը, այլ մոտիկից տեսողություն պահանջող այլ գործողություններ նույնպես կարող են մի շարք դժվարությունների հանգեցնել, օրինակ՝ կարելը, գործելը եւ այլն։ Սա է ամենատարածված գանգատը։ Թույլ տեսողության պացիենտի վիճակը գնահատելու համար մեր մոտեցումները իհարկե ներառում են ակնաբուժական զննում, տեսողության սրության պարտադիր ստուգումով։ Նաև կավելացնեմ կոնտրաստի զգայունությունը։ Պացիենտի ֆունկցիոնալությունը հասկանալու համար շատ մեծ նշանակություն ունի նաև իմանալը, թե տեսադաշտի վրա որտեղ են սկոտոմաները կամ կույր կետերը։ Նաև ակնհայտորեն կարևոր է ռեֆրակցիայի կարգավիճակը ստուգելը, համոզվելու համար, որ մենք իրականում գիտենք, թե որն է շտկված լավագույն տեսողությունը։ Նույնիսկ հիվանդն ունի մի շարք ախտաբանություններ եւ ակնային հիվանդություններ։ Մենք նաև ցանկանում ենք ուսումնասիրել, թե սահուն կարդալու համար ինչ ֆունկցիոնալ մեթոդներ եւ նպատակաուղված պացիենտների անամնեզի ինչ օրինակներ կան, որոնք ունեն հստակ ուղղորդված նպատակ։ Թույլ տեսողության վերականգնման նպատակը պարտադիր չէ, որ լինի տեսողության բարելավումը, այլ այն, որ մենք բարելավենք պացիենտի տեսողության միջոցով առաջադրանքներ կատարելու կարողությունը։ Այսպիսով, մենք պետք է պարզենք, թե որ առաջադրանքներն են կարևոր նրանց համար, քանի որ ձեր կողմից նշանակված ցանկացած թերապիա կամ սարքավորում պետք է ոչ միայն ընդհանուր առմամբ նպատակ ունենա ապահովել համապատասխան խոշորացումը, կոնտրաստի ուժեղացումն ու լուսավորությունը, այլ կոնկրետ դեպքի կոնկրետ պացիենտի համար հարմար լինի գործնականում կիրառելը։ Այս նպատակով կարևոր է պացիենտի հետ հաղորդակցվելիս խորհրդատվություն տրամադրելու ձեր հմտությունները կիրառելը։ Կան նաև ճանաչողական մեթոդներ, որոնք մենք պետք է հաշվի առնենք, հատկապես տարեց բնակչության շրջանակում։ Այսօրվա դասախոսության մեջ մենք այս թեման մանրամասն չենք քննարկի, բայց հետազոտության բազմաթիվ եղանակներ կան։ Պացիենտի ճանաչողական կարողությունները անկասկած ազդելու են ձեր կողմից նշանակված վերականգնողական ծրագրի ու ձեր տված խորհուրդների վրա։ Երբ ես խոսում եմ թույլ տեսողության կլինիկական դեպքերի անամնեզավորման մասին, այն մի փոքր ավելի ծավալուն է, քան պարզապես ակնային հետազոտության ստանդարտ դեպքի պատմությունը։ Ես տարանջատում եմ մարդու ֆունկցիոնալ 5 խոշոր տիրույթ և փորձում եմ հասկանալ, թե ինչպես է տեսողությունը ազդում այդ տիրույթների վրա։ Ես պացիենտներին հարցեր եմ տալիս ընթերցանության կամ մոտիկից տեսողություն պահանջող այլ գործողությունների մասին, հարցեր եմ տալիս տեսողական տեղեկատվության կամ առհասարակ տեսնելու մասին, օրինակ, արդյոք ճանաչում են մարդկանց դեմքերը։ Շարժունակությունը եւս չափազանց կարևոր հարց է։ Մենք գիտենք, որ տեսողության կտրուկ նվազման դեպքում շարժունակությունը եւ ընկնելու հավանականությունը շատ մտահոգիչ է։ Ես հարցեր եմ տալիս նրանց առօրյա գործողությունների մասին։ Կարճ անվանում ենք ADL, ինչպիսիք են օրինակ ճաշ պատրաստելը, մաքրելը, հագնվել կարողանալը եւ այլն։ Եթե պացիենտը նախկինում վարորդ է եղել կամ այժմ վարում է, նաեւ այդ մասին եմ հարցեր տալիս։ Ինչ հարցեր եմ ես պացիենտին տալիս ընթերցելու հետ կապված։ Ընթերցանության եւ մոտիկից տեսողություն պահանջող այլ գործողությունների առումով բազմաթիվ հարցեր պետք է ճշտել։ Օրինակ, թե ինչպիսի նյութեր են ասիրում ընթերցել, խոշոր տպագրությամբ ամսագրերը, թե մանր տպագրությամբ աստվածաշունչը։ Նախկինում արդյոք պացիենտը չափից շատ է ընթերցել, արդյոք նրա նպատակն է շարունակական ընթերցանությունը, թե պարզապես ուզում է կարդալ, թե ինչ է սննդի փաթեթի մեջ ներառված։ Առանցնածջումի Քեմփբելի ապուրն է, թե ոչ։ Ինչ կասեք սովորութային ընթերցանության հեռավորության մասին։ Արդյոք պացիենտը պնդում է, որ միշտ 40 սանտիմետր հեռավորությունից պետք է կարդա սեղանին դրված թերթը, թե դա կարող է տատանվել։ Արդյոք նրանք ուզում են փոփոխել այդ հեռավորությունը, արդյոք ուզում են իրերը ավելի մոտ դնել, արդյոք ցանկանում են հարմարեցնել այդ տարածությունը։ Բոլոր պացիենտների համար կարևոր է ավարտին հասցնել կետային ընթերցանության առաջադրանքները, ինչպես օրինակ կարդալ միկրոալիքային վառարանի ինտրիգի փաթեթները, հրահանգները, դեղերի մասին ինֆորմացիաները եւ այլն։ Այսպիսով մենք միշտ պետք է անդրադառնանք այս հարցերին, նաեւ հետեւյալ հարցին. արդյոք մենք ավելի բարդ խնդիրների ենք հանդիպում աշխատավայրում կամ նաեւ հաճույքի համար ընթերցելիս, արդյոք այդ ամենը նույնպես պետք է կառավարել։ Երբ խոսում ենք տեսողական տեղեկատվության մասին, մենք հարց ենք տալիս. կարող է արդյոք պացիենտը ճանաչել մարդկանց դեմքերը։ Սա հատկապես զգայուն խնդիր է, քանի որ թույլ տեսողություն ունեցող իմ պացիենտներից շատերը վախենում են մոտենալ դրանը, երբ ինչ-որ մեկը դրան զանգն է սեղմում։ Նրանք վստահ չեն, թե ով է դրան հետևում։ Նրանք չեն կարողանում ճանաչել մարդուն կամ ընկնում են անհարմար իրավիճակների մեջ, երբ զգում են, որ միգուցե անտեսել են սենյակ ներս մտած ինչ-որ մեկին, ում նրանք գիտեին, բայց արագ ու հեշտությամբ չկարողացան ճանաչել նրա դեմքը։
Հերուստացույց դիտելը մեկ այլ խնդիր է։ Արդյոք գիտեք, թե որքան մեծ է հերուստացույցը, թե որքան մոտ են նրանք նստում։ Պատահական արված շատ ուսումնասիրություններ ցույց են տալիս, որ թույլ տեսողություն ունեցող պացիենտները իրականում ավելի շատ են հերուստացույց նայում, քան նորմալ տեսողություն ունեցողները։ Այսպիսով, հերուստացույցը կարևոր հարց է։ Շլացնող փայլերը նույնպես կարևոր են։ Ակնաբուժական պաթոլոգիայի մեջ լույսի ցրումը խնդիր է։ Այսպիսով, շլացնող փայլերի զգայունությունը ևս կարող է խնդիր լինել տան ներսում, դրսում։ Կարևոր է այս ամենը հասկանալը։ Հիմա խոսենք շարժունակության մասին։ Մենք ուզում ենք իմանալ, արդյոք պացիենտը այս պահին օգտագործում է շարժունակության որևէ օժանդակ միջոց, արդյոք օգտագործում է օգնող ձեռնափայտ, արդյոք օգտագործում է քայլակ, արդյոք օգտագործում է երկար սպիտակ ձեռնափայտ, արդյոք նրանք ունեն անկումների դեպքերի անամնես, քանի անգամ են ընկել, որքան հաճախ են ընկել, որոնք են կատարված դեպքերի մանրամասները, ինչու ընկան, արդյոք փողոցի եզրակարերը չտեսնելու պատճառով, թե սանդուղքի պատճառով, միգուցե անհավասար մայթներ պատճառը։ Երբ մենք խոսում ենք առօրյա գործողությունների մասին, մենք իրականում խոսում ենք տվյալ անձի տան անվտանգության մասին։ Մենք իսկապես ուզում ենք բացահայտել տան անվտանգության ցանկացած խնդիր։ Օրինակ, իրենք իրենց կամ ծնունդը չայրեն ճաշ պատրաստելիս կարողանան դեղերը ճիշտ ձևով ընդունել, որոշակի դեղը ոչ բավականաչափ ընդունելը կամ նշված ժամից ընդունումը ուշացնելը։ Ինչպիսին են նրանց կենցաղային պայմանները, արդյոք ստանում են ընտանիքի անդամների աջակցությունը, ով կարող է օգնել առօրյա որոշ գործողությունների հարցում, թե ինքնուրույն են։ Արդյոք նրանք օգտագործում են հեռախոս կամ համակարգիչ, ինչպես գիտեք, բջջային հեռախոսների օգտագործումը շատ տարածված է ամբողջ աշխարհում։ Արդյոք նրանք կարող են արտակարգ իրավիճակներում հավաքել հեռախոսահամարը, արդյոք կարող են կապվել սիրելիների հետ։ Ունեն արդյոք անվտանգության այլ միջոցներ, ինչպիսիք են Life Alert-ը կամ այլ միջոց, որի միջոցով ընկնելու կամ վթարի ենթարկվելու դեպքում կարող են օգնություն կանչել։ Մեքենա վարելը։ Այստեղ շատ կարևոր հարցեր կան։ Իհարկե, մեքենա վարման կանոնները տարբեր են ամբողջ աշխարհում, կախված այն հանգամանքից, թե ինչ տեսողություն է պահանջվում մեքենա վարելու համար։ Որոշ երկրներ չունեն հատուկ սահմանափակումներ մեքենա վարելու համար, բայց որպես նրանց բժիշկ եւ մասնագետ, մենք ուզում ենք նրանց ճշգրիտ խորհուրդներ տալ մեքենա վարելու հետ կապված։ Այսպիսով մենք իսկապես ուզում ենք իմանալ, թե երբ, որտեղ եւ ինչու են նրանք մեքենա վարում։ Արդյոք նրանք ունեցել են ավտոտրանսպորտային պատահարի դեպք, արդյոք նրանք ունեն վարորդական վկայական, թե ոչ։ Թույլ տեսողություն ունեցող պացիենտների մոտ տեսողության սրությունը գնահատելու շատ տարբեր միջոցներ կան։ Դա կարող է լինել ձերավանդական էլեկտրոնային և Snellen պրոյեկտորի աղյուսակը, կամ ETDRS աղյուսակը, կամ Fine Bloom աղյուսակը։ Տարբեր իրավիճակներում սրանք բոլորն էլ ընդունելի են։ Բայց ես կասեի, որ ես իմ նախապատվությունը տալիս եմ Logmar աղյուսակին։ Պատճառն այն է, որ այս աղյուսակն ունի չափի միաձև պրոգրեսիա, և դա լոգարիթմական պրոգրեսիան է, որը չափվում է մետրով, իսկ որպես կանադացի ինձ դուր է գալիս մետրով չափումը։ Հավանաբար ձեզանից շատերը ամբողջ աշխարհում նույնպես չափումները մետրով են կատարում, այսպես ավելի հեշտ է այն կարգավորել։ Նաև հեշտ է դա դիոպտրիկ չափումների փոխակերպելը, երբ խոշորացումն ենք հաշվարկում։ Logmar աղյուսակի յուրաքանչյուր տող 0.1 լոգարիթմական միավորով փոքր է նախորդ տողից։ Դուք սա հեշտությամբ կարող եք փոփոխել։ Ես իմը դնում եմ շարժական հարմարանքի վրա, այնպես որ գիտեմ, եթե աղյուսակը 2 մետրից տեղափոխեմ 1 մետրի, ես ակնկալում եմ, որ պացիենտի տեսողությունը կբարելավվի 3 տողով։ Եվ հակառակը, եթե աղյուսակը տեղափոխեմ 2 մետրից 4 մետր, ապա ակնկալում եմ, որ պացիենտի վիճակը 3 տողով ավելի վատ կլինի։ Աղյուսակի օգնությամբ կարող եք օգտագործել 2 մետր, 3 մետր և 1 մետր։ Սրանք են հիմնականում գործածվում։ Այսպես դուք կարող եք չափել տեսողությունը մինչև 2600-ի մակարդակը։ Եթե տեսողությունը դրանից ավելի վատ է, ապա մենք ցավոք պետք է անցնենք Fine Bloom աղյուսակին, որը պատկերված է այստեղ։ Դա կարող է կատարվել ձեզ հարմար ցանկացած հեռավորության վրա։ Logmar աղյուսակը սովորաբար լավ է աշխատում եվրոպական կամ արևելյան եվրոպական տարերով։ Այս աղյուսակը ճշգրտելու համար օգտագործվել են Sloan տարերը։ Այլ լեզուների համար Logmar աղյուսակի վրա սովորաբար օգտագործվում են Landolt C օղակները, նույն ճշգրտված չափումը ստանալու համար։ Ռեֆրակցիայի շեղում։ Տեսողության սրությունը չափելուց հետո մենք պետք է պարզենք, թե որն է ամենալավ շտկված սրությունը։ Իմ ուսանողներից և պրակտիկանտներից շատերն ինձ հարցնում են. «Պացիենտն այստեղ շատ պաթոլոգիաներ ունի, արժե արդյոք ռեֆրակցիայի ստուգում իրականացնել»։ Իրենց հարցին հանգամանալից պատասխան տալու համար ներկայացնում եմ Janet Sunness-ի հրապարակած այս հիանալի հետահայաց վերլուծությունը։
Նա ուսումնասիրել է, թե թույլ տեսողություն ունեցող իր ավելի քան 700 պացիենտներից որքան մասն են բարելավել իրենց տեսողությունը եւ օգուտ ստացել ռեֆրակցիայի ստուգումից, չնայած իրենց շարունակական բնույթ կրող պաթոլոգիային։ Շուրջ 81 պացիենտների մոտ, այսինքն 11%-ի մոտ, տեսողության 2 կամ ավելի գծերի բարելավում է նկատվել։ Պացիենտների 3%-ը բարելավել է իր տեսողությունը 4 կամ ավելի տողերով, եւ երբ նա խմբավորել է պացիենտներին ըստ իրենց ախտորոշման, պարզվել է, որ ամենից շատ բարելավվել է այն պացիենտների տեսողությունը, ովքեր ունեն մակուլյար դեգեներացիա, միոպիկ դեգեներացիա, ինչը միգուցե տեղին է պրոգրեսիվ կարճատեսության դեպքում, ինչպես նաև պացիենտի վիճակը ցանցաթաղանթի շերտազատումից հետո, հատկապես եթե նրանք ունեցել են սկլերալ ճարմանդ, որը հետագայում կհանգեցներ աչքի երկարելուն, դարձնելով այն ավելի կարճատես։ Այսպիսով սրանք այն պացիենտներն են, ովքեր առավելապես շահել էին ռեֆրակցիայի ստուգման արդյունքում։ Ինչ վերաբերում է թույլ տեսողության պացիենտներին, եւ ես գիտեմ, որ բժիշկ Սարա Ոզնիկը ծրագրավորված վեբինար ունի շուտով, որը կներկայացնի փորձնական շրջանակի ռեֆրակցիան ավելի որոշակի կերպով թույլ տեսողության պացիենտներին ռեֆրակցիայի ստուգումն իրականացնելիս, մենք իսկապես ուզում ենք պացիենտի համար նկատելի փոփոխություններ առաջարկել։ Այսպիսով ես միշտ ռեֆրակցիայի ստուգումը սկսում եմ ռետինոսկոպի միջոցով, նույնիսկ եթե դա սովորական ակնոցների վրայից է, իմանալու համար, թե որքան հեռու են նպատակից այդ սովորական ակնոցները։ Եվ նաև պետք է մտածեմ հիվանդի պաթոլոգիայի մասին, թե որքան հավանական է, որ ռեֆրակցիայի փոփոխություն կլինի, եւ միգուցե եթե ակնոցները վերանորոգելու այլ պատճառներ էլ կան, ես հատկապես ուզում եմ ռեֆրակցիայի ստուգում իրականացնել։ Եվ այսպես, թույլ տեսողություն ունեցող պացիենտների դեպքում դուք փորձելու եք կատարել չամրացված ոսպնյակի ռեֆրակցիայի ստուգում, ինչն աշխարում այնուամենայնիվ ավելի տարածված է, քան ֆորոպտերը։ Բայց դուք իսկապես պետք է օգտագործեք ոսպնյակների նկատելի փոփոխություններ, որպեսզի համոզվեք, որ պացիենտը հասկանում է առաջին եւ երկրորդ տարբերակների միջև տարբերությունը։ Ակնհայտ է, որ դուք ոսպնյակների միջև ավելի մեծ տարբերություններ կօգտագործեք, եթե սրությունը շատ ավելի թույլ է։ Փակագծերի չափերը ընտրելու ընդհանուր կանոնը, որը մենք օգտագործում ենք, պարզապես նկատելի տարբերության կանոնն է, just noticeable difference։ Այսպիսով 20-100-ի պացիենտի համար նրանք ունեն պարզապես նկատելի տարբերություն 1 դիոպտրիայի չափով։ Այսպիսով ես ուզում եմ ընտրել 2 ոսպնյակներ, որոնք 1 դիոպտրիայի տարբերություն ունեն իրարից։ Այս դեպքում դա կլինի գումարած 50-ը, միմյանցից տարբերությունը կլինի 1 դիոպտրիա։ Եվ հետո 20-200-ի պացիենտի համար ընդհակառակը դա կլինի 2 դիոպտրիա նկատելի տարբերությունը։ Մենք պացիենտին ցույց ենք տալիս պլյուս 1 եւ մինուս 1 ոսպնյակներ, որոնց միջև տարբերությունը 2 դիոպտրիա է։ Եվ նմանապես, երբ մենք ստուգում ենք աստիգմատիզմը, մենք պետք է նույն կերպ ուշադրություն դարձնենք նկատելի տարբերությանը։ Մենք կօգտագործենք Ջեքսոնի ձեռքի խաչաձև գլանը ու կվերցնենք դրա հզորությունը, հիմնվելով այդ նկատելի տարբերության հաշվարկի վրա։ Հետազոտության ընթացքում տեսողության սրությունը ստուգելուց հետո մենք այժմ ստացել ենք լավագույն շտկված սրությունն ու ռեֆրակցիան։ Անհրաժեշտ է ստուգել կոնտրաստի զգայունությունը։ Ես իսկապես հավանում եմ Մարսի աղյուսակը, ի հավելում ընտարերի, այստեղ կան նաև թվեր։ Այն հեշտ է պահել, կարելի է օգտագործել 50 սանտիմետրի վրա։ Ինչպես տեսնում եք, աղյուսակի մեջ յուրաքանչյուր տարի կոնտրաստը աստիճանաբար նվազում է։ Եթե նույնիսկ չունեք կոնտրաստի որևէ աղյուսակ, այնուամենայնիվ կարող եք ընդհանուր պատկերացում կազմել պացիենտի կոնտրաստային զգայունության մասին, նրան իր անամնեզից հարցեր տալով։ Օրինակ, այս պացիենտները, ովքեր կոնտրաստային թույլ զգայունություն ունեն, նրանց համար ավելի դժվար է մարդկանց դիմագծերը տեսնելը, քանի որ դեմքի կոնտրաստայնությունը ցածր է։ Նրանք հաճախ գանգատվում են, որ չեն տեսնում աստիճանները, կամ հատակը հստակ եզրագծով չէ։ Նրանք հաճախ նշում են, որ գայթում են ոչ հարթ մակերևույթի վրա։ Կարող են ասել, որ ընդհանուր մշուշ կա տեսադաշտում, նաև որ չեն կարողանում թվային էկրանների վրա կարդալ ու չեն կարողանում տեսնել անալոգային ժամացույցները։ Շատ դժվար է, երբ ունես կոնտրաստային թույլ զգայունություն եւ շատ պխտոր տեսողություն։ Այսպիսով, այս հարցերի միջոցով դուք կարող եք ընդհանուր պատկերացում կազմել, թե պացիենտը արդյոք ունի խիստ կոնտրաստային զգայունության կորուստ, թե ոչ։ Կոնտրաստի զգայունության կորուստը քանակապես գնահատելու առումով ինձ դուր է գալիս այս աղյուսակը։ Տարեց պացիենտի համար 1.6-ից 1.48 միավոր կոնտրաստային զգայունությունը գրեթե նորմայի մոտ է։ Երբ ստուգման արդյունքում ստանում ենք 1 միավոր, նշանակում է առկա է կոնտրաստի զգայունության չափավոր կորուստ։
Մեկից պակաս միավորի դեպքում գնահատվում է զգայունության խիստ կորուստ, որը նորմայի հետ համեմատած նվազել է 6 կամ ավել անգամ։ 0.48-ի դեպքում կա կոնտրաստի զգայունության խորացված կորուստ։ Երբ խոսում ենք ընթերցանության մասին, հիմնականում 3 չափումներն են, որ անհրաժեշտ է պացիենտից ճշտել, որպեսզի օգնենք նրանց կարդալու կամ մոտիկից այլ գործողություններ կատարելու նպատակների համար։ Հենց դրանցից է պացիենտը առաջին հերթին բողոքում։ Առաջին չափումը տեսողության սրության չափումն է, իմանալով թե որն է լավագույն շտկված սրությունը, քանի որ այն կորոշի, թե որքան խոշորացում է անհրաժեշտ, որպեսզի պացիենտը կարողանա կարդալ։ Երկրորդ ամենակարևոր չափումը դա կոնտրաստի զգայունության չափումն է, քանի որ այն ձեզ թույլ է տալիս հասկանալ, թե որքան լուսավորություն և կոնտրաստի ուժեղացում է հարկավոր։ Նաև կարևոր է կենտրոնական սկոտոմաների և տեսադաշտի չափումը, քանի որ եթե կենտրոնական տեսողության մեջ կույր բից ունեն, ինչպես շատ պացիենտներ ունեն մակուլյար անցքեր կամ մակուլյար հիվանդություն, ապա ավելի շատ խոշորացում է հարկավոր, քան կանխատեսում էինք, ելնելով միայն աչքի սրությունից, քանի որ այս դեպքում նրանք պետք է կարողանային կարդալ այս կույր կետի շուրջը, իսկ դա ծածկում է բառի մի մասը։ Այսպիսով, երբ խոսում ենք մոտիկից գործողությունների ժամանակ խոշորացումը գնահատելու մասին, ես հաճախ օգտագործում եմ շարունակական ընթերցանության քարտեր, ինչպիսիք են MN Read-ը, քանի որ այն իսկապես ինձ կօգնի ավելի լավ պատկերացնել, թե ինչպես է պացիենտը վարվում, հատկապես եթե ունի կենտրոնական սկոտոմաներ, որոնց շուրջը պետք է կարդա, քանի որ կենտրոնական սկոտոմա ունեցող պացիենտը ավելի լավ մոտ տարի սրություն կունենա, քան կարդալու սրություն։ Մենք արդեն քննարկել ենք հետազոտության 3 հիմնական էլեմենտները։ Այժմ եկեք խոսենք խոշորացման սկզբունքների մասին, որ դուք պետք է իրականացնեք, որպեսզի լուծեք մոտիկը տեսնելու պացիենտի խնդիրը։ Սրա մասին ենք այսօր խոսում։ Սա է պացիենտների շրջանակում ամենատարածված գանգատը։ Խոշորացման մի շարք տարբերակներ կան։ Իհարկե, մենք բոլորս գիտենք չափի հարաբերական խոշորացման մասին։ Օրինակ, կարելի է կարդալ խոշոր տպագրությամբ գրքեր կամ ինչ-որ սարքավորում դնել պատճենահանող սարքի մեջ, և մոտ 200 անգամ կամ 200%, այսինքն կրկնակի, խոշորացնել տպագրությունը։ Մենք նաև խոսում ենք հեռավորության հարաբերական խոշորացման մասին։ Սրանք այն պացիենտներն են, ովքեր իրերը իրենց են մոտեցնում, որպեսզի դրանք ավելի խոշոր լինեն կամ ցանցաթաղանթի ավելի մեծ պատկեր ստեղծվի։ Սա խոշորացման մեկ այլ մեթոդ է։ Եթե մենք խոսում ենք հեռավորության հարաբերական խոշորացման մասին, ապա դա նաև համեմատաբար հեշտ է հաշվարկելը։ Մենք երկու չափ ենք համեմատում։ Նախնական հեռավորությունը համեմատում ենք նոր հեռավորության հետ։ Եթե պացիենտը 40 սանտիմետր հեռավորության վրա չէր կարողանում կարդալ կամ այլ գործողություն անել, բայց հետո տեղաշարժում է և հեռավորությունը դառնում է 20 սանտիմետր, կարելի է ասել, որ ստանում է 2 անգամ խոշորացված պատկեր։ Այսպիսով հեռավորության համեմատական խոշորացումը միշտ պետք է համեմատել ստանդարտ հեռավորության հետ։ Երբ չգիտենք, թե թույլ տեսողության ինչ օժանդակ միջոց է պետք նշանակել մոտիկ տարածության առաջադրանքները լուծելու համար, ես հակված եմ չօգտագործել խոշորացում տերմինը, այլ ավելի հակված եմ մտածել դիոպտրիայի պահանջների մասին։ Ես օպտոմետրիստ եմ, ես սիրում եմ դիոպտրիան։ Նաև ահռելի տարբերություններ կան խոշորացույց արտադրողների միջև, կապված այն բանի հետ, թե ինչպես են նրանք պիտակավորում ապրանքները։ Օրինակ, 5 դիոպտրիայի խոշորացույցը կարող է պիտակավորված լինել, իբրև թե խոշորացնում է 3 անգամ կամ 2 անգամ կամ նույնիսկ 1 անգամ, արտադրողից կախված։ Այդ պատճառով շատ ավելի հեշտ մոտեցում է պացիենտի դիոպտրիայի և խոշորացույցի դիոպտրիայի պահանջներով առաջնորդվելը։ Գոյություն ունեն սա հաշվարկելու մի քանի մեթոդներ։ Ահա այստեղ ներկայացված են այն 4 կանոնները, որոնք անհրաժեշտ են հավասարազոր օպտիկական ուժը ֆեկ որոշելու համար, ինչպես որոշվում է այն խոշորացույցի համար, որը մեզ անհրաժեշտ է։ Մենք կարող ենք օգտագործել Քեստենբաումի օրենքը, կարող ենք օգտագործել մոտիկ տեսողության սրության մեթոդի հակառակ մեթոդը, կարող ենք կիրառել տեսողության սրության հնարավորությունների օրենքը կամ կարող ենք կիրառել իմ սիրելի օրենքը, որն է կրիտիկական տարաչափի հակառակ մեթոդը։ Համառոտ ուսումնասիրենք սրանք։ Քեստենբաումի կանոնը սահմանում է, որ պացիենտի համար անհրաժեշտ հավասարազոր օպտիկական ուժը որոշվում է նրա ավելի լավ տեսնող աչքի հեռավորության վրա ճշգրտված լավագույն տեսողության սրությամբ, և հաշվի առնելով դրա հակադարձ մեծությունը, ստանում ենք դիոպտրիկ արժեքը։ Սա կլինի մոտ գտնվող քարտից 1 մետր հեռավորությամբ տարեր կարդալու համար պացիենտին անհրաժեշտ դիոպտրիայի արժեքը։ Շատ երկրներում թերթերի տարերը հենց այս չափսերին են համապատասխանում։
Անկախ այն հանգամանքից դուք սնել են մեթոդն է կիրառում, թե մետրով եք չափում սրությունը, դուք պետք է շրջեք տեսողության սրության արժեքը։ Եթե ձեզ մոտ 6-ը 30-ի է, ապա պետք է 30-ը բաժանել 6-ի ու կստանաք 5 դիոպտրիա։ Որպես օպտիկական ուժ, որն անհրաժեշտ է պացիենտին մոտիկ տեսողություն պահանջող առաջադրանքները տեսնելու համար։ Հիմա շատերը քննադատում են Քեստենբաումի օրենքը եւ հիմնական քննադատությունը այն է, որ շատ պացիենտներ ունեն պաթոլոգիաներ։ Լինի դա դիաբետիկ ռետինապաթիա կամ դեղին բծի դիստրոֆիա կամ այլ պաթոլոգիա։ Եվ այս պացիենտները հակված են ավելի լավ արդյունքներ ունենալ հեռվում գտնվող քարտերը կարդալու ժամանակ, քան երբ կարդում են մոտիկ գտնվող քարտերը։ Ավելի հակված են ավելի լավ արդյունքներ ունենալ մոտիկ գտնվող քարտերը կարդալու ժամանակ, քան թե շարունակական տեքստային աղյուսակ կարդալու ժամանակ։ Ահա թե ինչու այս վերջին քարտը իմ սիրելին է։ Ըստ մոտիկ տեսողության սրության մեթոդի դուք վերցնում եք մոտիկ տեսողության սրությունը համապատասխան սովորութային մոտակա ավելացումով, որպիսի թույլ տաք պացիենտին տեսնել քարտը, եթե նա պրեսբիոպիկ է։ Դուք կհակադարձեք այն եւ կստացվի 1 մտապագրությունը կարդալու համար ձեզ անհրաժեշտ դիոպտրիայի օպտիկական ուժը։ Եթե օրինակ Նոր Անգլիայի օպտոմետրիայի քոլեջում մոտ 40 սանտիմետր հեռավորության քարտի վրա պացիենտը կարդում է 2m, ապա կարելի է արձանագրել, որ նրա մոտիկ տեսողության սրությունը 0.4-ը 2.5m է։ Մենք կհակադարձենք մոտակա սրությունը եւ կստանանք 6.25 դիոպտրիա, որն անհրաժեշտ է մոտիկ խոշորացման համար։ Դա կարող է լինել նախնական նոր լրացումը։ Այսպես դուք կարող եք պացիենտին ավելի բարձր ուժով նշանակումներ անել։ Ստանդարտ մոտիկ հավելման փոխարեն կարող եք նշանակել +6.25 մոտիկի լրացում, որպիսի թույլ տաք նրանց փոքր տարաչափով տպագրությունը կարդալ։ Ինչպես նշեցի, այս մեթոդը նույնպես քննադատության է ենթարկվել։ Այս մեթոդը ավելի լավն է, քան Քեստենբաումի օրենքը։ Այն ձեզ ավելի է մոտեցնում պացիենտի հետ ճիշտ աշխատելուն, բայց կրկին շատերը քննադատել են այս մեթոդը, ասելով, որ այդ մեթոդով շեմային սրություն է ստանում։ Ոչ բոլոր պացիենտներն են սիրում կարդալ շեմային սրությամբ։ Այսպիսով Լովի Քիչինը եւ մյուսները առաջարկեցին, որ կարդալու առավելագույն արդյունավետության սրության հնարավորությունը շատ մարդկանց մոտ սովորաբար 2 անգամ գերազանցում է շեմը։ Կիրառելով սրության հնարավորությունների օրենքը, նրանք առաջարկում են, որ վերցնեք այն արժեքը, որ ստացել եք վերը նշված 2 օրենքները կիրառելով Քեստենբաումի օրենքը եւ մոտիկ սրության մեթոդը, ու կրկնապատկեք այդ արժեքը։ Վերջին օրինակի մեջ, ըստ մոտիկ սրության մեթոդի 6.25 դիոպտրիա իր անհրաժեշտ 1 մ տպագրությունը կարդալու համար։ Սրության հնարավորությունների օրենքը սահմանում է, որ 1 մ հանգիստ ու սահուն կարդալու համար 12.5 դիոպտրիա է անհրաժեշտ, եթե նպատակն է սահուն ընթերցումը, այսինքն՝ վերը նշված արժեքի կրկնապատիկը։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ եթե նպատակը իսկապես շարունակական ընթերցանությունն է, ապա դրան հասնելու եւ ճիշտ հաշվարկելու լավագույն միջոցը դա շարունակական ընթերցելու քարտի կիրառումն է։ Gordon Legge-ը մշակել է այդ քարտը, Մինեսոտայի ընթերցանության թեստը։ Այն հասանելի է շատ լեզուներով՝ անգլերեն, իսպաներեն, ֆրանսերեն, իտալերեն, պորտուգալերեն։ Այն բազմաթիվ ուսումնասիրություններով շտկվել է։ Կան տարաչափի շատ մեծ չափսերից մինչև շատ փոքր չափսերը։ Նաև հասանելի է էլեկտրոնային ծրագիրը, եթե պլանշետ եք օգտագործում, ապա iTunes Store։ Այս հմամբ կարող եք ձեռք բերել այդ ծրագիրը։ Մինեսոտայի ընթերցանության թեստերը ավելի շատ լեզուներով են օնլայն հեռարձակվում։ Ամեն ամիս այդ լեզուների թիվը ավելացնում են։ Դրանք բոլորը հասանելի կլինեն այս ծրագրի միջոցով։ Այսպիսով օգտագործելով շարունակական ընթերցանության քարտը, ինչպես կարող են որոշել այն օպտիկական ուժը, որն անհրաժեշտ է մոտիկ տեսնելու առաջադրանքը կատարելու համար։ Այն է 1 մ տպագրությունը կարդալը։ Պետք է հստակ որոշել, թե որն է պացիենտի կրիտիկական տարաչափը, այսինքն թե որն է այն ամենափոքր չափսը, որ պացիենտը կարող է կարդալ իր առավելագույն արագությամբ։ Դրա համար անհրաժեշտ է կատարել հետևյալ քայլերը։ Ես պացիենտին տալիս եմ համապատասխան ակնոց, որով շտկում եմ թեստային հեռավորությունը։ Եթե քարտը 30 սանտիմետրի վրա է, պետք է համոզվել, որ նա ունի +3 մոտիկ ավելացում, եթե նա պրեսբիոպիկ է։ Եթե երեխա է, ապա այդ դեպքում տալիս եմ, որպեսզի դնի համապատասխան հեռավորության համար լավագույն ճշտված ապակիները։ Ապա խնդրում եմ, որ պացիենտը սպասի, մինչ քարտը ամենալավը կլինի ֆոկուսի մեջ ու թող սկսի կարդալ սկսած շատ-շատ խոշոր տարաչափից։ Այդ պահին նշում եմ, թե որն է նրա կարդալու առավելագույն արագությունը։ Եթե նույնիսկ ընդհանուր տպավորության հիման վրա է, միևնույն է տարանջատեք դանդաղ է միջին թե արագ։ Հետո ուրشادիր լսում եմ, թե որն է այն տարաչափը, որը վերջինը սահուն կերպով կարդացել են, թե հետո երբ սկսեց դանդաղել։ Սա է նրա կրիտիկական տարաչափը։
Վերջին տարաչափը, որ պացիենտը սահուն կարդում էր։ Ինձ մոտ նաև նշում եմ պացիենտի սահմանային արժեքը ու երբ հաշվում եմ այս մեթոդի կիրառման օպտիկական ուժը, ես օգտագործում եմ կրիտիկական տարաչափը ու փոխակերպում եմ դա։ Այնպես որ, եթե կրիտիկական տարաչափը այն ամենափոքր տարաչափը, որով պացիենտը կարող է սահուն կարդալ, փորձնական 30 սանտիմետր հեռավորության վրա 2.5 մ է, ես բաժանում եմ այդ 2.5 մ-ն 30 սանտիմետրի վրա, և դա ինձ ցույց է տալիս, որ մոտ 8 դիոպտրիա է անհրաժեշտ, որպեսզի պացիենտը կարողանա կարդալ 1 մ, ու երբ ստանաք այս արժեքը, անկախ թե որ մեթոդով, սա է իսկապես ձեր սկզբնակետը։ Հիմա պետք է որոշեք, արդյոք պետք է նշանակել մոտիկ ակնոց, որը միգուցե որոշակիորեն ավելի ուժեղ կլինի, քան սովորական նշանակած մոտ ակնոցը, թե պետք է նշանակել ձեռքի խոշորացույց, միգուցե մենք պատրաստվում ենք նշանակել հենակով խոշորացույցի համակարգ։ Սա իմ հաջորդ հարցաշարն է։ Մտածեք, որն է ճիշտ պատասխանը, պարզապես որպեսզի հասկանամ, արդյոք հետևում եք դասախոսության ընթացքին։ Սա 30 տարեկան պացիենտ է ակնամաշկային ալբինիզմ նախնական ախտորոշմամբ։ Նա ներկայանում է ձեր գրասենյակ ու սկսում գանգատվել, որ չի կարողանում լավ կարդալ։ Դուք անում եք Մինեսոտայի ընթերցանության թեստը ու նկատում եք, որ պացիենտը շատ մոտիկ է բռնել քարտը՝ 15 սանտիմետրի վրա, բայց նա կարող է ակոմոդացվել այդ հեռավորությանը, քանի որ ընդամենը 30 տարեկան է ու արագորեն կարդում է քարտի մեծ մասը, բայց 1.3 մ-ից հետո սկսում է դանդաղել, իսկ 0.5 մ-ից հետո այլևս ոչինչ չի կարողանում կարդալ։ Այսպիսով այս օրինակում որն է կրիտիկական տարաչափը։ Շատ լավ, այո, կրիտիկական տպագրության չափն է 1.3 մ, բայց պացիենտի սրությունը արձանագրելու համար դա առաջադրանքի հեռավորությունն է տարաչափի համեմատ։ Այս տարբերակում ճիշտ պատասխանը կլինի 3-րդ տարբերակը։ Նրանք, ովքեր 3-րդ տարբերակն էին ընտրել, 1 քայլ առաջ էին անցել ու հաշվարկել այս արժեքի օպտիկական ուժը։ Պացիենտի ընթերցանությունը գնահատելու համար նաև շատ կարևոր է որոշել օպտիմալ լուսավորությունը և դրա կրիտիկականությունը։ Ես սովորաբար ընտրում եմ լուսավորման նախնական մակարդակը պացիենտի հիվանդության պատմության հիման վրա։ Սովորաբար օգտագործում եմ շարժական լամպ ավելի լավ տեսնող աչքի ուսի դիմաց 2 կամ 3 ֆուտ հեռավորության վրա։ Մի անգամ, երբ ես որոշել էի կրիտիկական տարաչափը, հարցրեցի պացիենտին. իրոք ավելի հեշտ է, երբ լամպը շատ մոտ է գտնվում էջին, 3 ֆուտ հեռավորության վրա, գլխավերևում։ Եվ դուք որոշակի տեղեկատվություն կստանաք նաև կոնտրաստային զգայունության թեստի միջոցով, ինչպիսին է օրինակ կրիտիկական լուսավորությունը։ Ակնհայտորեն, որքան փոքր է կոնտրաստային զգայունությունը, այնքան ավելի կրիտիկական է այն։ Այստեղ մի հարցի եմ ուզում անդրադառնալ։ Պացիենտները հաճախ ինձ հարցնում են. արդյոք իմ կոնտրաստային զգայունության թեստի հիման վրա ես պետք է փոխեմ իմ տան բոլոր լամպերը, արդյոք պետք է LED լուսավորություն միայն թողնեմ։ Եվ իրոք, այդքան էական չէ լամպի տեսակ, այլ կարևոր է լամպի և էջի միջև ընկած տարածությունը։ Դա պետք է դիտարկվի ֆիզիկայի հակադարձ քառակուսու օրենքի հետ։ Այնպես որ, եթե լուսավորությունը 3 անգամ մոտեցնում եմ, այն պետք է 9 անգամ ավելի վառ լինի։ Այսպիսով, ինտենսիվությունն ու հեռավորությունը ամենակարևոր գործոններն են։ Սրա մասին իրոք պետք է խոսել պացիենտի հետ։ Հիմա, երբ մոտավորապես հասկացանք, թե ինչպես պետք է որոշել օպտիկական համարժեք ուժը, պետք է որոշենք, թե որը կլինի ընթերցելու համար ամենալավ օժանդակ միջոցը։ Սա է մեր հիմնական թեման այսօր։ Այստեղ պատկերված են 3 հիմնական օպտիկական տարբերակները։ Դրանք են ակնոցը, ձեռքի խոշորացույցը, հենակով խոշորացույցը։ Այս օրինակի մեջ մեր պացիենտի մոտ կա մի փոքր հիպերոպիկ ռեֆրակցիայի շեղում։ Ավելի լավ տեսնող աչքը 20-40-ի է։ Ցավոք, ընթերցանությունը գնահատելու ժամանակ կրիտիկական տարաչափը բավական մեծ էր՝ 3.2 մ. Եթե մենք փոխակերպենք դա, ապա կստանանք, որ մոտ 8 դիոպտրիայի անհրաժեշտ 1 մ կարդալու համար։ Հետևաբար, եթե նշանակենք միայն մոտ տեսողության համար կարդալու ակնոցներ, 8 դիոպտրիան կլինի մեր նոր ամենամոտ ավելացումը, և երբ գրում եմ միայն մոտիկ տեսնելու նշանակում, պետք է ևս 8 դիոպտրիա ավելացնեմ հեռավորության ռեֆրակցիային։ Սա կլինի իմ միայն մոտիկը տեսնելու նշանակումը։ Այժմ պլյուս 8 մոտիկը տեսնելու համար ավելացումից հետո սա բավականին մոտ է մոտակա կետին։ Պացիենտը ստիպված կլինի նյութերը շատ մոտ բերել։
Եթե պացիենտը բինոկուլյար է կարդում, իր համար դժվար կլինի պահպանել կոնվերգենցիան շատ մոտիկ կարդալու համար։ Նույնիսկ ինքներդ կարող եք փորձել։ Կարող եք վերցնել պրիզմայի որևէ հիմք այդ կոնվերգենցիայի պահանջը մեղմելու համար։ Սովորաբար մենք նախատեսում ենք 10 հիմք 8 դիոպտրիայի լրացումով մոտիկը տեսնելու համար։ Պրիզմային կես աչք ակնոցներ։ Եթե չեք ցանկանում պատվիրել միայն մոտիկը տեսնելու ակնոցներ, թույլ տեսողության սարքեր արտադրող շատ ընկերություններ պատրաստի վաճառում են պրիզմային կես աչք ակնոցներ։ Դրանք այս տեսքը ունեն։ Ես կասեի, որ այդ ակնոցները թույլ են տալիս պացիենտին կարդալ բինոկուլյար որքան հնարավոր է շատ, այդ հիմքը պրիզմայի մեջ ունենալով, որպեսզի քչացնի մոտիկը տեսնելու պահանջը։ Բայց ես կասեի, որ եթե օրինակ շատ ուժեղ ակնոցներ լինեն +14, նույնիսկ պրիզմայով դժվար կլինի պահպանել կոնվերգենցիան։ Եվ այդ պահին պացիենտը կարդում է իր ավելի լավ տեսնող աչքով։ Շատ կարևոր է, որ այսպիսի ուժեղ ակնոցներ նշանակելիս պացիենտը իմանա, որ կարդալու հեռավորությունը նվազելու է։ Սա է հիմա անհրաժեշտ այս մոտիկը տեսնելու բարձր ավելացումներով։ Ժամանակ առ ժամանակ պացիենտները կարող են շատ համառ լինել ադապտացիայի այդ շրջանում, մանավանդ երբ իսկապես սովոր են կարդալ 40 սանտիմետրի վրա։ Այս ակնոցների կարևոր առավելությունն այն է, որ ակնոցները իրոք տալիս են պացիենտին տեսադաշտի ամենալայն պատկերը, որովհետև խոշորացնող ոսմնյակը գտնվում է հենց ակնոցի հարթության վրա։ Եվ եթե նրանք օգտագործում են ապակենտրոնացված տեսողություն, կարող են այդ ապակենտրոնացված տեսողության պորտը օգտագործել էջն իր ընթացքով շարժելու համար։ Սա առանց ձեռքերի օգնության շատ լավ մեթոդ է։ Բոլոր սարքերն ունեն իրենց առավելություններն ու թերությունները։ Անկասկած այստեղ առավելությունը այն է, որ ակնոց դնելը նորմալ երևույթ է։ Այս լայն տեսադաշտը դուք իսկապես կարող եք փոփոխել դա ձեր պացիենտի համար, ով արտահայտված աստիգմատիզմ ունի, բայց նաև կան ավելի մատչելի գներով պատրաստի նմուշներ։ Որոշ թերություններից են աշխատանքային մոտ հեռավորությունը, մանավանդ այն, որ որքան բարձր է դիոպտրիայի պահանջը, այնքան ավելի մոտ պետք է լինի տարածությունը։ Ու եթե սահմանափակ կոնտրաստային զգայունության պատճառով պացիենտը կարիք ունի լուսավորության, շատ դժվար կլինի, որ լույսը ընկնի ճիշտ էջի վրա ու իրերը մոտ լինեն։ Բինոկուլյարությունը սահմանափակ է, նույնիսկ պրիզմայի հիմքի կիրառման դեպքում, եթե +10-ից ավելի ուժեղ ենք նշանակում։ Ահա մեր հաջորդ հարցաշարը։ Ձեր պացիենտը, Տիկին Մագնուսը, ասում է, որ չի ուզում այլևս կարդալու համար կիրառել իր խոշորացույցը։ Ռեֆրակցիայից հետո դուք գնահատում եք ընթերցելու կարողությունը։ Նկատի ունեցեք, որ կրիտիկական տարաչափը 2.5 մ է 33 սանտիմետրի վրա։ Հաշվարկեք խոշորացույցի օպտիկական ուժը, որը պետք է նշանակել։ Գերազանց է։ Ինչ լավ է, որ նույն կերպ ենք մտածում։ Օպտիկական ուժը կլինի 7.5 դիոպտրիա։ Բնական էր, որ այդքան շատ խոշորացույցներ չկան, որոնք այդքան ճշգրիտ կլինեն։ Նրանք, ովքեր ընտրել էին 8 դիոպտրիա տարբերակը, ամենայն հավանականությամբ 8 դիոպտրիա խոշորացույցը կլինի ձեր ընտրած արժեքին ամենամոտիկը։ Ահա մեր հաջորդ հարցը։ Ենթադրենք, այս պացիենտը ուզում է պրիզմային կես աչքով ակնոցներ։ Պահարանից համված պատրաստի մոտիկը կարդալու համար ակնոցներ։ Նախորդ հարցաշարով մենք տեսանք, որ կնոջ օպտիկական ուժը 7.5 դիոպտրիա է։ Նա ունի թեթև հիպերոպիկ ռեֆրակցիա +50։ Առաջին հերթին որ պրիզմային կես աչքով ապակիներով ակնոցները կառաջարկեք։ Գերազանց է։ Պատասխանն է երկրորդ տարբերակը, այսպիսով +8 և 10 հիմքով։ Հիմնականում պատրաստի պրիզմային կեսաչքանի ակնոցների դեպքում պրիզմայի քանակը նրանց մեջ կազմում է դիոպտրիկ արժեքի 2-ով տարբերությունը։ Դա իմ հեշտ հիշելու եղանակն է։ Այսպիսով +8-ն ունի 10 հիմք յուրաքանչյուր ոսպնյակի վրա, +10-ն ունի 12 հիմք յուրաքանչյուր ոսպնյակի վրա, և այդպես շարունակ։ Սա կարծես օրինաչափություն դարձած պատկերն է մեր արտադրող ընկերությունների կողմից։ Եվ հիմա, երբ տվել են ակնոցները Տիկին Մագնուսին, հարցը հետևյալն է. Որն է մոտ կետը, որքան մոտ պետք է նա բռնի թուղթը ակնոցից, երբ օգտագործում է այս ակնոցները։
Շատ լավ է։ Այստեղ մի փոքր նախազգուշացում։ Ես ուզում եի ուշադրություն դարձնեք, որ երբ ակնոց ենք նշանակում պացիենտի համար, պլյուս 8 ակնոցներ։ Երբ ռեֆրակցիայի շեղում չկա, 12 սանտիմետրը կլինի մոտակա կետը։ Բայց քանի որ այդ պացիենտը ունի մի փոքր ռեֆրակցիայի շեղում տարածության մեջ, պարզապես կես դիոպտրիայի չափով ամենամոտ կետը հավասար կլինի ամենամոտ ավելացմանը, որ պացիենտը ստանում է։ Այսպիսով դա իրականում կլինի 13 սանտիմետր կամ 12-ից մի փոքր ավել այս դեպքում։ Պարզապես հիշեցում, հաշվի առեք պացիենտի հեռավորության ռեֆրակցիան, երբ նրան պատրաստի սարքավորումներ եք նշանակում։ Երբ խոսում ենք խոշորացույցների մասին, ձեռքի խոշորացույցները շատ տարածված են թույլ տեսողություն ունեցող մարդկանց շրջանակում։ Պացիենտի նպատակները հասկանալը ձեզ կօգնի, որպեսզի որոշեք, թե որն է ամենահարմար խոշորացույցը։ Մենք օպտիկական ուժը հաշվարկում ենք 1 մ-ի համար, բայց եթե պացիենտը իրոք ուզում է կարդալ դեղատուփի վրայի գրվածքը, որը շատ ավելի փոքր տպագրությամբ է, այդ դեպքում պետք է վերահաշվարկանենք։ Մենք նաև պետք է հաշվի առնենք տեսադաշտի եւ խոշորացույցի հզորության ներազդեցությունը, որքան հզոր է խոշորացույցը, այնքան տեսադաշտը փոքր է։ Ահա թե որտեղ է հարմար կիրառել օպտիկական ուժի հաշվարկը, քանի որ թույլ չի տալիս, որ չափից ավելի շատ օպտիկական ուժ նշանակենք։ Իմ պացիենտներից շատերը ունեն 2 կամ 3 տարբեր ձեռքի կամ հենակով խոշորացույցներ տարբեր հզորության։ Հաճախ գրասենյակում ես աշխատում եմ այն խոշորացույցներով, որոնց ֆեք արժեքը ճիշտ է։ Մեկը մի քիչ ուժեղ, մեկը մի փոքր ավելի թույլ։ Դուք պետք է պարզեք, թե ինչի համար է պացիենտը օգտագործում խոշորացույցը եւ ինչպես պետք է դրան հարմարեցնեք ձեր նպատակը տպագրության նպատակային թիրախային չափսի հետ կապված։ Վերջին քննարկած պացիենտի դեպքում իր ռեֆրակցիայի ճշտմամբ մենք պարզեցինք, որ օպտիկական ուժը, որն անհրաժեշտ է պացիենտին, դա 8 դիոպտրիան է։ Նախորդ օրինակում մենք հետևեցինք ապակիների ու ակնոցների ընտրության ուղին։ Այստեղ պետք է հետևենք ձեռքի խոշորացույցի ընտրության ուղուն։ Եկեք սկսենք այնտեղից, որ հաշվարկված օպտիկական ուժը 8 դիոպտրիա էր։ Ձեռքի խոշորացույցները, ինչպես գիտեք, դրանք դրական արժեքով ոսպնյակներ են, որոնք սովորաբար օգտագործվում են կարճ ընթերցանության համար։ Շատ պացիենտներ չեն կարողանում կարդալ պատերազմ եւ խաղաղությունը ձեռքի խոշորացույցով։ Ամբողջ աշխարհում կան տարբեր հզորությամբ թույլ տեսողության սարքավորումների արտադրողներ, եւ դուք կարող եք դրանք օգտագործել լուսավորությամբ այն պացիենտների դեպքում, ովքեր ունեն կոնտրաստային զգայունության կորուստ, նաեւ կարող եք օգտագործել առանց լուսավորության։ Կարևոր է այստեղ պացիենտին անպայման զգուշացնել, որ նրանք ստիպված են պահել առարկան կամ թուղթը խոշորացույցից 1 ֆոկուսային երկարության հեռավորության վրա։ Որքան ուժեղ է խոշորացույցը, այնքան ավելի մոտիկ պետք է պահեն խոշորացույցը թղթին։ Ես որոշ տեսանյութեր ունեմ այս ամենի մասին։ Եթե հետաքրքրված եք, կարող եք կապ հաստատել ինձ հետ, ես կարող եմ ձեզ հետ կիսվել այն տեսանյութերով, որոնք կարող եք օգտագործել իբրև ուսուցողական նյութեր։ Ձերքի խոշորացույցներին անշուշտ ծանոթ եք, բայց դա ենթադրում է, որ պետք է կարողանաք շատ լավ վերահսկել ձերքը։ Այն նաև փոքր տեսադաշտ ունի ի հակադրություն ակնոցներին։ Հենակով խոշորացույցը այլ մոտեցմամբ է աշխատում։ Այս խոշորացույցները հարթ դրվում են էջի վրա։ Քանի որ դուք դրական արժեքով ոսպնյակները պահում եք ֆիքսված հեռավորության վրա, տպագրության վերևի մասում որոշ ավելացումներ ու ակոմոդացիա կպահանջվի։ Ընդհանրապես մենք մտածում ենք թղթի ծանրության կամ գմբեթավոր խոշորացույցների մասին։ Երեխաներին սրանցից շատ են նշանակում, հիմնականում որովհետև դրանք ունեն շատ կարճ պատկերային հեռավորություն, այնպես որ պացիենտները նշանակալի ակոմոդացում պետք է անեն, եթե սովոր են, որ օգտագործեն հարաբերական հեռավորության խոշորացում։ Հենակով խոշորացույցները նույնպես շատ լավն են, քանի որ դրանք կարող եք հարթությամբ տեղաշարժել։ Ձերքով շարժումները ավելի քիչ են պահանջվում։ Պացիենտի եւ ձեռքի խոշորացույցի միջև հեռավորությունը կախված է նրանից, թե ինչ ակնոցներ են նշանակվել։ Հիմա, երբ հենակով խոշորացույցներ եք նշանակում, սրա մասին մի փոքր ավելի մանրամասն կխոսենք փետրվարի 22-ին, սա միայն համառոտ նկարագրությունն է։ Օպտիկական ուժը, որը ստանում եք հենակով խոշորացույց օգտագործելիս, դա ձեռքի խոշորացույցի լայնման հարաբերակցության համակցությունն է մոտ ավելացման հետ, որը դուք նշանակում եք պացիենտին։ Պետք է համոզված լինեք, որ մոտ ավելացումը, որ նշանակում եք, համընկնում է հենակով խոշորացույցի պատկերի հեռավորության հետ։ Թույլ տեսողության սարքավորումներ արտադրողներից շատերը նշում են, թե կոնկրետ ամեն հենակով խոշորացույցների դեպքում որն է տվյալ խոշորացույցի ընդլայնման հարաբերակցությունը, այնպես որ դուք կարող եք ուսումնասիրել։
Եթե ձեր մտակարարը այն տարածաշրջանում, որտեղ դուք աշխատում եք, չի նշում, թե որն է ընդլայնման հարաբերակցությունը, ես կարող եմ դա ձեզ ուղարկել էլփոստի միջոցով։ Կնշեմ, թե ինչ քայլեր պետք է անեք լաբորատորիայում։ Մեր պացիենտի համար եկեք փնտրենք այդ հարաբերակցությունը այս աղյուսակի մեջ։ Սա Էշենբախինի աղյուսակն է։ Թույլ տեսողության սարքեր արտադրողներից մեկն է, ու մենք հիմա նայում ենք այս խոշորացույցների ընդլայնման հարաբերակցությանը։ Ուզում եմ շատ հակիշ ներկայացնել էլեկտրոնային մեթոդներից մի քանիսը։ Այսօր խոսեցինք օպտիկաների մասին։ CCTV-ն, որը վիդեո խոշորացույց է, մեր ժամանակներում նախատեսված է տեսողության վատթարացման բոլոր աստիճանների համար։ Այդ սարքերը շատ տարբեր հնարավորություններ ունեն։ Ամենատարածված հնարավորությունը դա այն է, որ այն էկրանի շատ ավելի մեծ տեսադաշտ է ապահովում, քան դու կարող ես ապահովել օպտիկայի միջոցով։ Ինչպես ցուցադրված է այստեղ, այս սարքը բարձրացնում է տպագրության կոնտրաստը էկրանին, նույնիսկ շրջում է տպագրությունը, դարձնում սպիտակ գույնով տեքստը սև ֆոնի վրա։ Սրանցից շատերը ունեն XY աղյուսակներ, այնպես որ աղյուսակի տեքստը կարող եք տեղաշարժել ու նաև աշխատեցնել ավտոֆոկուսը։ Երբ խոսում ենք օպտիկական ուժի մասին, պետք է հաշվարկվի նույն հաշվարկով, ինչ որ հենակով խոշորացույցի դեպքում։ Այս ամենին նույնպես կանդրադառնանք ամսի 22-ին։ Ես սովորաբար օգտագործում եմ երկու կանոններով մեթոդը, որպեսզի հասկանամ, թե ինչ է անում պացիենտը, երբ խոշորացնում է էկրանի տպագրությունը։ Գոյություն ունեն նաև էլեկտրոնային խոշորացույցների շարժական տարբերակներ։ Դրանք շատ տարածված են, հիմնականում այն պատճառով, որ գինը ավելի մատչելի է և տանը քիչ տեղ են զբաղեցնում։ Շատերը նույնիսկ ձայնով կարդալու հնարավորություն ունեն։ Բարձրաձայն ընթերցում են տեքստը, երբ կարդում եք այն առկա տարբեր լեզուներով։ Այստեղ կարող եք ստանալ գերազանց տեսողական կայունություն, ստանալ շատ լավ տեսադաշտ, ոչ այնքան լավը, եթե ունեք հավասարակշռության խանգարում։ Թանկարժեք սարքավորումը երբեմն արգելակում է պացիենտներին։ Իմ պացիենտներից շատերը նաև օգտագործում են Kindle-ներ և էլեկտրոնային ընթերցանություն։ Շատ Kindle-ներ խոշոր տպագրություն ունեն մինչև 2.5 մ, նաև կարող են հակադարձել կոնտրաստը։ iPad-ով կարող եք մի փոքր ավելի մեծ արդյունք ստանալ, մինչև 3.2 մ։ Կարող եք տպագրությունը ավելի խոշորացնել։ Միգուցե ցանկանաք նշանակել ավելի բարձր մոտիկության ակնոց գրող պացիենտներին, բայց միգուցե ոչ այնքան շատ, եթե պահանջը 1 մ է։ Միգուցե ցանկանաք մի փոքր ավելի շատ օպտիկական ուժ նշանակել կարդալու համար, այնպես որ նրանք կարողանան խոշոր տպագրությունը կարդալ իրենց պլանշետի վրա։ Այստեղ թերությունը Wi-Fi պահանջող ինտերնետային սարքն է, և այն, որ մենյուի շատ կոճակներ միգուցե խոշոր տպագրությամբ չլինեն, չնայած որ կարող եք պարամետրերը փոփոխել։ Այսպիսով որտեղից սկսել։ Ես խորհուրդ կտամ որոշակի գործիքակազմ, որը կարող եք օգտագործել թույլ տեսողության ձեր հետազոտությունների ժամանակ։ Առաջինը լոգմար տեսողական սրության աղյուսակն է, կոնտրաստային աղյուսակը, M նշանով շարունակական ընթերցանության քարտը, չափող ժապավենը, որը չափում է, թե որքան հեռավորություն է պացիենտը պահում քարտից, քանի որ ինչպես տեսնում եք, դա համապատասխանաբար ազդում է խոշորացման ձեր պահանջների վրա, և նաև փորձնական ակնոցի հավաքակազմ։ Թույլ տեսողության օժանդակ միջոցներից ես նաև խորհուրդ կտամ ձեռքի տակ ունենալ որոշ հենակով խոշորացույցներ, պրիզմայով կես աչքով ակնոցներ։ Հաջորդ դասախոսության ընթացքում մենք կխոսենք հեռադիտակների և ֆիլտրերի մասին, մի փոքր ավելի մանրամասն կխոսենք նաև էլեկտրոնային խոշորացույցների մասին։ Շնորհակալություն, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Մեկնաբան. Բժիշկ Ռոս, եթե բացեք հարց ու պատասխանի բաժինը, այնտեղ երկու հարց կա։ Շատ լավ, շնորհակալություն։ Երկու հարցերն էլ բժիշկ Շահից են։ Ինչ սարքավորումներ պետք է օգտագործեն հաշմանդամ երեխաները, ովքեր սովորում են։ Երբ մենք խոսում ենք բազմակի հաշմանդամություն ունեցող պացիենտների մասին, խոշորացման մեթոդները մի փոքր ավելի բարդանում են։ Ես գտնում եմ, որ այսպիսի երեխաների դեպքում մենք պետք է միջավայրը նրանց համապատասխանեցնենք։ Այս երեխաների դեպքում ես միշտ խորհուրդ եմ տալիս շատ ավելի խոշոր տպագրություն։ Ես օգտագործում եմ կամ կրիտիկական տառաչափման մեթոդը, կամ մոտ սրության չափման մեթոդը, ու հաշվի առնելով սրության պահեստային կանոնը, համապատասխան տառաչափն եմ առաջարկում պացիենտին։ Կամ եթե պացիենտը չի կարողանում կարդալ այդ տպագրությամբ, բայց օրինակ նայում է նկարներին, հաղորդակցման համար օգտագործում են Meyer նշանները, մենք պետք է համոզված լինենք, որ այս նշանները բավարար չափով մեծ են, որպեսզի նրանք կարողանան տեսնել դրանք։ Պացիենտի հնարավորություններից ու նրա ձեռքերը կոորդինացնելու հնարավորությունից կախված, երբեմն գմբեթավոր խոշորացույցը նույնպես կարող է շատ հարմար լինել։ Կամ եթե պացիենտը շատ չի կարող շարժել իր ձեռքը, երբեմն մենք կարող ենք նշանակել կարդալու ավելի բարձր ավելացում։ Պարզապես պետք է համոզվենք, որ նրանց հետ խնամակալ կա,
այնպես որ կարողանան փոփոխել այն, ինչին նայում են, ավելի հարմարացնեն իրենց։ Հաջորդ հարցը. Ինչպես հաշվել օպտիկական ուժը մոտիկի դեպքում, եթե ակնոցը +4 մոտիկ է։ Համոզված չեմ, կարծում եմ ավելի մանրամասն պետք է սրա մասին մտածել։ Վստահ չեմ, որ ճիշտ կարող եմ պատասխանել։ Բայց եթե հարցը այն է, թե եթե պացիենտի հեռավոր ռեֆրակցիան +4 է, ապա ինչ մոտիկ տեսնելու ակնոց խորհուրդ կտաք, ես միանշանակ խորհուրդ կտամ մոտիկ ակնոց հիմնված ֆեյք հաշվարկի հիման վրա։ Եթե պարզվի, որ ես 4 դիոպտրիայի կարիք ունեմ, որպեսզի կարողանամ կարդալ 1 մտ առաջապը, ուրեմն պետք է ավելացնեմ եւս 4 դիոպտրիայի պահանջը իմ հեռական նշանակմանը, ու այդ պիսով իմ մոտիկ տեսնելու ակնոցը կլինի +8։ Հաջորդ հարցը. Ես ուզում եմ իմանալ, ինչ նախընտրած մեթոդ եք կիրառում թույլ տեսողության ռեֆրակցիայի համար, ցանցաթաղանթի դեգեներացիայի դեպքում, եղջերաթաղանթի պղտորության դեպքում։ Իմ նախընտրած ռեֆրակցիայի մեթոդը դա փորձնական շրջանակով ռեֆրակցիան է, հատկապես ցանցաթաղանթի դեգեներացիայի պարագայում, եւ մեծ քայլերով կարող եք կիրառել ուղակի նկատելի տարբերության կանոնը, ցույց տալով պացիենտին այն ակնհայտ տարբերությունները, որոնց միջոցով նրանք կարող են ընտրել առաջին եւ երկրորդ ոսպնյակների միջև։ Այս մեթոդը կարելի է մշտապես կիրառել։ Եղջերաթաղանթի պղտորության դեպքում փորձնական շրջանակի ռեֆրակցիան կարող է օգտակար լինել, եթե վերջնական նպատակը ակնոց կրելն է։ Կարծում եմ, կերատոմետրիան նույնպես կարող է շատ մեծ նշանակություն ունենալ եղջերաթաղանթի պղտորություն ունեցող պացիենտի ռեֆրեկցիան հասկանալու համար, բայց ի վերջո կարևոր է, որ պացիենտը հասկանա, արդյոք նա կարող է կրել սկլերալ կամ կոնտակտային ոսպնյակը, միգուցե ցանկանակ նախնական կոնտակտային ոսպնյակի վրա կատարել փորձնական շրջանակի ռեֆրակցիա, եթե որպես հիմնական եղանակ կոնտակտայինների մասին եք մտածում։ Հիմա հաջորդ հարցը. Կատարելագործման համար դուք ընտրում եք օբյեկտիվ թե սուբյեկտիվ ռեֆրակցիա։ Շատ դեպքերում ես սկսում եմ ռետինոսկոպիայի իմ օբյեկտիվ ռեֆրակցիայից ու հետո ավարտում եմ փորձնական շրջանակով իմ սուբյեկտիվ ռեֆրակցիան։ Եթե օրինակ իմ օբյեկտիվ ռետինոսկոպիայի եզրակացության պացիենտը ունի 20-ը 200-ի կամ 6-ը 60-ից, ես կընտրեմ ոսպնյակները, որոնք 2 դիոպտրիա իրարից հեռու են, հավանաբար +1 եւ -1, ու այս երկու ընտրությունները կներկայացնեմ լավագույն սֆերայի հետազոտության ժամանակ։ Երբ սրությունը բարելավվի, ոսպնյակի փակագծի չափսը կփոքրանա։ Նմանապես աստիգմատիզմի թեստավորման ժամանակ ես կվերցնեմ ձեռքի JCC-ին, կրկին հիմնված նկատելի տարբերությունների կանոնի վրա։ Երբ ես կսկսեմ թեստավորել իրենց աստիգմատիզմը, լավագույն ուսումնասիրությունից հետո, եթե այժմ 20-ը 100-ից է, ուրեմն ես հավանաբար կօգտագործեմ +50 կամ -50 JCC կատարելագործելու համար։ Հաջորդ հարցը մոտիկ տեսնելու նշանակման մասին է, կրկին ու հարցի մեջ պարզաբանում են, որ խոսում են պացիենտի մասին, ով հեռավորության ռեֆրակցիոն շեղում չունի, այլ ունի մակուլյար հիվանդություն։ Գիտեք, մակուլյար հիվանդության պացիենտի համար +4 կարդալու նշանակումը միգուցե բավարար չլինի, այն կախված է սրության աստիճանից։ Այսպիսով ես կգնահատեի այս պացիենտի տեսողության սրությունը մոտ հեռավորության վրա, եթե այն հնարավոր է մոտիկը ցույց տվող քարտով, ինչն իսկ դիոպտրիայի մասին ինֆորմացիա կտար։ Եվս մեկ մեկնաբանություն, ասում են, որ կլինիկական օպտիկայի ավելի շատ դասախոսություններ են ուզում լսել։ Շնորհակալ եմ ձեր արձագանքի համար։ Կրկին փետրվարի 22-ին ես կաշխատեմ ավելի շատ կլինիկական օպտիկա ներգրավել, երբ խոսում ենք թույլ տեսողության սարքավորումների մասին եւ պացիենտների տարբեր պահանջմունքների մասին։ Հաջորդ հարցը. Ինչ պետք է անել, երբ նիստագմը 2 աչքերում առկա է, տեսողությունը 6-ը 60-ից եւ ոչ մի ռեֆրակցիոն շեղում չկա։ Ես նույն մոտեցումը կկիրառեի նիստագմով պացիենտի դեպքում։ Այստեղ էլ կա նվազած սրություն։ Այս դեպքում նույնպես կպահանջվի որոշ խոշորացում։ Պարզապես այս դեպքում տարբերությունը այն է, որ եթե պացիենտը իրոք մնացին նիստագմ ունի ու չկա ցանցաթաղանթի որևէ այլ հայտնաբերված խնդիր, որը կարող էր առաջացնել նիստագմ, ապա նրա կոնտրաստային զգայունությունը պետք է որ շատ լավը լինի, այնպես որ լուսավորությունը եւ այլ հանգամանքները այդքան կարեւոր չեն լինի։ Այնպես որ նշանակեք խոշորացումը իմ կողմից նշված 4 հիմնական մոտեցումների հիման վրա։ Արդյոք շլացնող փայլերի թեստավորումը պարտադիր է թույլ տեսողության պացիենտի համար, ինչպես օրինակ լուսավորության սրությունը։ Սա հրաշալի հարց է։ Կարծում եմ, վառ սրության թեստավորումը կարող է օգտակար լինել թույլ տեսողության պացիենտի համար շլացնող փայլերի քանակը որոշելու առումով, բայց շատ դեպքերում կարծում եմ շլացնող փայլը եւ դրա բուժման գնահատումը բավականին սուբյեկտիվ հարց է։
Այսպիսով կխնդրեմ, որ պացիենտը նկարագրի, թե ինչ պայմաններում է նրանք ամենաշատը դժվարություններ ունենում։ Վառ արևն է, թե տան ներսում ֆլուորեսցենտ լույսը։ Ինչ իրավիճակ է։ Իսկ հետո պացիենտին կդնեմ անհարմարավետ իրավիճակի մեջ ու կփորձենք տարբեր երանգների, տարբեր խտությունների ֆիլտրեր։ Ես կլինիկայում ունեմ տեղադրվող ակնոցների տեսականի, որոնք վերահսկում են շլացնող փայլերը, որոնք ունեն վերադրվող վահաններ և կողքից դրվող վահաններ։ Դրանք շատ նման են նրանց, որ սովորաբար պացիենտներին տալիս են կատարակտայի վիրահատությունից հետո, պարզապես այլ գույներ և տարբեր խտություններ ունեն։ Կլինիկայում նաև ունեմ փորձնական ոսմյակի օղեր շատ տարբեր գույների, տարբեր երանգների ու տարբեր խտություններով։ Դրանք կփորձարկենք հետևյալ ձևով։ Սովորաբար հիմնվում են պացիենտի կարծիքի վրա, թե որ երանգն ու ինչ խտությունն է, որ գոհացնում է իրենց ու միաժամանակ տալիս է նրանց բավարար տեսողություն, որպեսզի կարողանան ճիշտ կողմնորոշվել։ Չէ, որ մենք չենք ցանկանում, որ նրանք շատ մութ պայմաններում լինեն, քանի որ այդպես չեն կարողանա տեղաշարժվել, բայց շատ լավ հարց էր։ Մեկնաբան. Շատ լավ, բժիշկ Ռոս, կարծում եմ, որ սա ավարտելու համար լավ պահ է, քանի որ այլ հարցեր չկան։ Շնորհակալ ենք եւս մեկ անգամ ու անհամբեր կսպասենք ձեր հաջորդ դասախոսությանը։ Շատ շնորհակալ եմ, բոլորիդ լավոր եմ մաղթում, ցտեսություն։